Մեկնարկում է բարելույս ծրագիրը, բարելույս եմ ասում բոլորիդ, ողջունում ենք ձեզ, այսօր 2-ն է հոկտեմբերի 2024 թվական օրը չորեքշաբթի, ես Երվան Մարեյանն եմ, սիրով ողջունում եմ ձեզ և իհարկե առաջարկում եմ, որպեսի դիտենք միասին բարելույս ծրագիրը և իհարկե լինենք տեղեկացված և յուրաքանչյուր աշխատանքային օր, մենք գալիս ենք աշխատանքի, որպեսի իրազեկենք ձեզ և աշխատենք սիրով ձեզ համար։ Հարգելի հեռուստադիտող և իհարկե Աբովյան քաղաքի հարգարժան բնակիչներ մեկ իրազեկում։ Աբովյան քաղաքի 61-րդ տարեդարձի առիթով համայն կապետարանի նախաձեռնությամբ անցկացվելու են տարաբնույթ միջոցառումներ հետևյալ ժամանակացույցով։ Այսօր հոկտեմբերի 2-ին ժամը 15:00-ին Աբովյանի համայն կապետարանի դիմահայաց հրապարակում տեղի կունենա արտադրական Աբովյան Expo ցուցահանդեսը, որտեղ մեկ հարթակում համայնքի շուրջ 25 արտադրող ընկերություններ կներկայացնեն հայտնի ու պահանջարկ վայելող արտադրատեսակներ։ Վաղը հոկտեմբերի 3-ին ժամը 15:00-ին Աբովյան քաղաքի հայ և ռուս ժողովուրդների բարեկամության թանգարան ՊՕԱԿ-ում Խաչատուր Աբովյանի տուն թանգարանի և Աբովյանի համայն կապետարանի համագործակցությամբ կցուցադրվի կարճամետրաժ ֆիլմ Խաչատուր Աբովյանի մասին։ Ֆիլմի ավարտին թանգարանի ժամանակավոր ցուցադրությունների դահլիճում կբացվի թեմատիկ ցուցահանդես, նվիրված Աբովյան քաղաքի 61-րդ տարեդարձին։ Իսկ հոկտեմբերի 5-ին ժամը 17:30-ին Աբովյանի Վահագն Թումասյանի անվան մարզահամալիրում տեղի կունենա քաղաքի օրվան նվիրված միջոցառումներն ամփոփող համերգային մեծ ու շքեղ ծրագիր։ Սիրով սպասում ենք բոլորիդ, մուտքն ազատ է։ Իհարկե պետք է անպայման մեծ շուքով տոնել Աբովյան քաղաքի 61-րդ տարեդարձը և իհարկե էլ ավելի զորացնել, գեղեցկացնել ու պահպանել մեր քաղաքը։ Եվ իհարկե այսօրվա քո առողջությունը էջում մենք կխոսենք կարկադեի օգտակար հատկությունների մասին, տեսնենք թե ինչով է օգտակար կարկադեն, որ նրանից պատրաստված թեյը խմենք, իհարկե այն ունի թթվաշ համ, սակայն հաճելի է խմել և օգտակար հատկություններ իր մեջ պարունակող այս թեյը բացահայտենք միասին։ Կարկադեն սուտակագույն երանգով հիանալի առույգացնող ըմպելիք է։ Եգիպտոսում և մի շարք այլ շոգ երկրներում այն դարման են համարում շատ հիվանդությունների դեմ։ Այն խորհուրդ են տալիս խմել շոգ եղանակին, ինչպես նաև սննդային թունավորումներից հետո, քանի որ կարկադեն օգնում է վերականգնել կալիումի պարունակությունը։ Բացի այդ, սուդանյան վարդի թուրմը նաև նատրիում է պարունակում, իսկ նատրիումի և կալիումի միացությունը կարգավորում է օրգանիզմում ջրի բալանսը և պահպանում հիմնաթթվային հավասարակշռությունը։ Կարկադեի սուտակագույն երանգը հուշում է, որ այն մեծ քանակությամբ անտոցիաներ է պարունակում, դրանք վիտամին C-ն պահպանող հակաօքսիդանտներ են։ Բացի այդ, կարկադեն պարունակում է օրգանիզմի համար օգտակար մի շարք միկրոտարեր։ Կարկադեն նաև A, C, PP և B խմբի շատ վիտամիններ է պարունակում, ինչն իր հերթին նպաստում է անոթների պատերի ամրացմանը, օգնում է խուսափել A վիտամինոզից, կայունացնում է նյարդային համակարգը, պաշտպանում է ստրեսներից և բարձրացնում տրամադրությունը։ Իսկ այս բոլոր վիտամինների, միկրոտարերի և թթուների ամբողջ համակարգը բարելավում է գլխուղեղի աշխատանքը, ուստի խորհուրդ է տրվում այս ըմպելիքն օգտագործել լարված մտավոր աշխատանքի պահերին։ Բացի այդ, հիբիսկուսի ծաղիկների թուրմն օգնում է հաղթահարել քրոնիկական հոգնածությունն ու ստրեսները։ Հետաքրքիր է, որ սառը և տաք վիճակում կարկադեն տրամագծորեն հակառակ ազդեցություններ և տարբեր հատկություններ ունի, բայց հարկ է հիշել, որ տաք ըմպելիքը բարձրացնում է ճնշումը, իսկ սառը իջեցնում, և միայն բացարձակապես առողջ մարդկանց վրա է ազդեցությունը չեզոք։ Կարկադեն իջեցնում է խոլեստերինը, օգնում է նիհարել, պայքարում է դեպրեսիայի դեմ, պաշտպանում է լիարդը, ամրացում է դիմադրողականությունը։ Իսկ խոհարարության մեջ էլ, դե իհարկե մենք շատ օգտագործում ենք ոչ միայն թեյերի մեջ, այլ նաև խոհարարության մեջ, սա առանձին թեմա է, իսկ կարկադեի հակացությունների մասին կարելի է ասել հետևյալը, կարկադեն պետք է զգուշորեն օգտագործեն ստամոքսի բարձր թթվայնություն, ինչպես նաև սուր գաստրիտ կամ ստամոքսախոց ունեցողները, ըմպելիքի բնական թթուն բացասաբար է ազդում հիվանդ ստամոքսի պատերի վրա, առաջացնելով այրոց և քրոնիկական հիվանդությունների սրացում։ Բացի այդ, կարկադեն, ինչպես և ցանկացած այլ մթեր, 100%-ով հիպոալերգիկ չէ, այսինքն այն կարող է անհատական անհանդուրժողականություն կամ սննդային ալերգիա առաջացնել։
խորհուրդ չի տրվում կարկադեն տալ փոքր երեխաներին, հատկապես եթե նրանց մոտ դիաթեզ է առկա։ Եվս մեկ ոչ պակաս կարևոր գործոն վերաբերում է ըմպելիքի ջերմաստիճանին, այնպես որ եթե դուք տարապում եք բարձր կամ ցածր ճնշումից, ապա այս ըմպելիքն ամենօրյա սննդակարգում ներառելուց առաջ հետևեք, թե ինչպես է այն ազդում ձեր օրգանիզմի վրա։ Իհարկե, ինչ էլ որ անելու լինեք, անպայման ձեր առողջությանը հետևեք և եղեք առողջ մշտապես։ Այս պահին իհարկե առաջարկում եմ առողջ տեսքով վայելել լավ երաժշտություն, որից հետո վերադառնանք ու դիմավորենք մեր այսօրվա հյուրին։ Բարի լույս ու բարի առավոտ կրկին ու կրկին բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր միացել են մեզ և դիտում են Բարի լույս ծրագիրը։ Եվ այսպես այսօր մենք մեր տաղավարում հյուրընկալել ենք մի հյուրի, մի մասնագետի, սրտաբանի, և իհարկե խոսելու ենք կարևոր թեմաներից, քանի որ աշունը և սրացումները, սրտային հիվանդությունների սրացումները շատանում են, և ամբողջ աշխարհում սեպտեմբերի 29-ը տոնվեց հենց սրտի համաշխարհային օր։ Նպատակը սրտանոթային հիվանդությունների վերաբերյալ իրազեկվածության բարձրացումն է, խրախուսելով որդեգրելու առավել առողջ ապրելակերպ, կանխելու սրտանոթային հիվանդությունների զարգացումը։ Սրտանոթային հիվանդությունների զարգացմանը նպաստող որոշ ռիսկի գործոններ անփոփոխ են. տարիքը, սեռը, ժառանգական հակվածությունը և վերահսկման ենթակա չեն։ Սակայն կան գործոններ, ինչպիսիք են խոլեստերինի բարձր մակարդակը, ծխելը, գիրությունը, զարկերակային գերճնշումը, ֆիզիկական թերակտիվությունը, շաքարային դիաբետը, քնի պակասը, անառողջ սննդակարգը, մասնավորապես աղի օգտագործման չարաշահումը, սթրեսը, դեպրեսիան համարվում են անփոփոխելի ռիսկի գործոններ և ենթակային վերահսկման։ Մենք այսօր մեր տաղավարում այս թեմայի շուրջ զրուցելու համար հրավիրել ենք Երևանի բժշկագիտական կենտրոնի սրտաբան, առաջատար գիտաշխատող Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի հետբուհական շարունակական և մասնագիտական կրթության ֆակուլտետի սրտաբանության ամբիոնի ավագ դասախոս, բժշկական գիտությունների դոկտոր, դոցենտ, սրտաբանության ոլորտում ամենաերիտասարդ բժշկական գիտությունների դոկտոր, իհարկե նշում ենք նրան, նրա անունն է բժիշկ Լուսինե Հազարապետյանը, բարև ձեզ բժիշկ ջան, շնորհակալություն մեր հրավերը չմերժելու և այսօր մեր տաղավարում լինելու համար։ Բարի առավոտ Երևան ջան, ես էլ եմ շնորհակալ հրավերի համար, որ հնարավորություն ունեմ հյուրընկալվել այս գեղեցիկ տաղավարում։ Շնորհակալ ենք ձեր թանկ ժամանակից մեզ տրամադրելու։ Բժիշկ ջան, եկեք խոսենք հենց թեմայի մասին, սեպտեմբերի 29-ը, քանի որ տոնվում էր, հա, տոնվում է ամեն տարի սրտի միջազգային օր, դե ձեր գերծանրաբեռնվածությունից ելնելով շնորհակալ ենք ձեզ, որ այսօր ժամանակ գտաք ու եկաք, խոսենք հենց սրտի համաշխարհային օրվան նվիրված, ինչու է հենց սրտի հիվանդությունների մահացությունները այսօր շատ ամբողջ աշխարհում, ինչն է պատճառը։ Ինչպես ճիշտ նշեցիք, այժմ և միշտ այդպես եղել և այժմ էլ դեռևս սիրտանոթային հիվանդություններից մահացությունը թիվ մեկ պատճառն է մահացության մեջ ողջ աշխարհում և կապչունի զարգացող, զարգացած երկրներում պատկերը նույնն է ողջ աշխարհում։ Դրա հիմքում ընկած են տարբեր գործոններ, դրանք ավելի շատ ես գտնում եմ, որ կապված են մեր ժամանակակից կյանքի դրսևորումների, պահանջների հետ, հա, ստրեսը, ստրեսի բարձր մակարդակը, նստակյաց կյանք, բավականին, որ մենք բոլորս ենք կարել է ասել վարում, շուկան ողողվածա բարձր աղի շաքարի պարունակությամբ սնունդով, և այդ ամենը բերում է նրան, որ սիրտանոթային հիվանդությունները դեռևս շարունակում են մնալ ողջ աշխարհի մահացության մեջ առաջին տեղը, գրավում են առաջին տեղը ողջ աշխարհում։
հիմնական գործոնները դե նպաստում են այդ վատ ապրելակերպը, ոչ առողջ սնունդը, դե իհարկե ծխելը, ինչպես բոլորս էլ գիտենք, կարող են առաջացնել հենց սրտանոթային հիվանդություններ ու բերել նույնիսկ մահվան, ու մահացությունների թիվը այսօր շատ ու շատ անգամներ եւ մեր հանրապետությունում եւ նաեւ հանրապետության սահմաններից դուրս, այսինքն շատ են այս հիվանդները։ Ինչ խորհուրդ կտաք, որպեսզի նրանք պակասեցնեն, հա, այդ վատ ապրելակերպը կամ գիրությունից նույնիսկ խուսափել, դե ծխելը իհարկե վտանգավորությունն է։ Տեսեք, ինչպես դուք ճիշտ նշեցիք հենց սկզբում, որ սիրտանոթային հիվանդությունների առաջացման պատճառները մենք բաժանում ենք երկու կարևոր մեծ խմբերի։ Առաջին խումբը դրանք անկառավարելի, հա, չփոփոխվող ռիսկի գործոններն են՝ տարիքը, սերը, ժառանգական նախատրամադրվածությունը։ Տարիքը բնական է, ինչքան ամզը տարիքով մեծ, այնքան ավելի մեծ է հավանականությունը սիրտանոթային խնդիրների, կապված տարբեր գործոնների հետ, նա ինչպես անոթների կարծրեցման եւ այլն եւ այլն։ Սերը, ինչպես գիտենք, ավելի շատ հակված են տղամարդիկ այս հիվանդությունների, եւ ուրեմն ժառանգական նախատրամադրվածությունը, այսինքն կան որոշակի գենետիկական գործոններ, որոնք տվյալ անհատի մոտ ավելացնում են սիրտանոթային հիվանդություններով հիվանդանալու հավանականությունը, եւ ընտանեկան անամնեզ, այսինքն թե ընտանիքում կան սիրտանոթային խնդիրներ ունեցողներ։ Բայց առավել կարևոր են մյուս ռիսկի գործոնների խումբը, այսինքն փոփոխվող ռիսկի գործոնները, ինչով են կարևոր, կարևոր են նրանով, որ ի տարբերություն առաջին խմբի ռիսկի գործոններին մենք նրանց կարող ենք կառավարել։ Այսինքն դրանք են, որոնք են, դրանք ուրեմն ծխախոտի եւ ալկոհոլի չարաշահումն է, նստակյաց ապրելակերպ, զարկերակային բարձր ճնշում, ճարպակալում, շաքարի բարձր մակարդակը, դիսլիպիդեմիաներ, այսինքն խոլեստերինի բարձր մակարդակը, ստրեսի բարձր շեմը, այդ ռիսկի գործոնները մենք կարող ենք նվազեցնել հնարավորինս, դրանց կառավարելով, շեմը իջեցնելով։ Դրանում է տարբերությունը այդ երկու ռիսկի խմբերի, գործոնների խմբի մեջ։ Այ աշնանն ավելի շատ բարձրացնում եւ նաեւ գարնանը, հա, գարուն աշուն այս փոփոխման, եղանակային փոփոխման գործընթացում կարեւոր են նաեւ, որպեսզի այսպիսի սրտի հիվանդություններ կամ ճնշման խնդիր ունեցողները հետևեն իրենց, որպեսզի էլ ավելի չսրանա եւ պարտադիր անցնեն բժշկական հետազոտության։ Իհարկե, դուք իրավացեք, աշնանը մենք ունենում ենք սիրտանոթային հիվանդությունների սրացումներ, ինչով է դա պայմանավորված է տարբեր գործոններով, նախ եւ առաջ եղանակի ցրտեցման, հասարեցման հետ մեկտեղ նեղանում են սրտի անոթները, ավելի բարձրանում է զարկերակային ճնշումը, հաճախանում է սրտի զարկը, հա, սրտի հաճախականության զարկը, եւ ինչու՞ չէ, նաեւ աշնանային դեպրեսիա ասվածը բացառված չէ, այն իսկապես շատ կարեւոր գործոն է, ստրեսները ընդհանրապես, եւ այդ ամենը բերում է նրան, եւ նաեւ ամառը, քանի որ անոթները շոկ է, անոթները լայնացած են, շատ բուժառուներ նվազեցնում են դեղորայքի ընդունումը, որովհետեւ ճնշումը բավականին ավելի նորմալ սահմաններում է, եւ կարիք չկա բարձր դեղաչափերով դեղորայքի օգտագործման։ Իսկ եղանակի ցրտեցման հետ մեկտեղ անպայման անհրաժեշտ է դիմել բժշկի, որպեսզի դեղորայքի դեղաչափերի փոփոխություն կատարվի և ավելի հարմարեցվի ցուրտ եղանակին, որովհետև փորձեցուց է տալիս, որ եղանակի ցրտեցման հետ մեկտեղ նամանավանդ զարկերակային բարձր ճնշում ունեցողները կարիք ունեն էլ ավելի դեղաչափերի, բարձր դեղաչափերի կոռեկցիայի, բուժման կոռեկցիայի ունեն կարիք։ Այ տարիներ առաջ, ենթադրենք 15 կամ 20 տարի եւ որի հետ գնանք, հիշենք, որ բժշկին դիմելու այդ մշակույթը շատ թույլ էր, բայց այսօր շատ ու շատ մարդկանց մոտ բարձացել է այդ դիտակցությունը, որ անհապաղ պետք է դիմել բժշկի, իսկ կան հիվանդներ, այսպես պացիենտներ, բուժառուներ, որոնք ուշ են դիմում, կան ախտանշաններ, որ պետք է անհապաղ դիմել բժշկին, որպեսզի բժիշկը կարողանա ճիշտ ախտորոշում տալ, բուժման ընթացքը
կիրառել, որպեսզի հիվանդը լինի առողջ։ Տեսեք, նաև մեր առաջի հարցից, որ մենք խոսեցինք, որ սիրտանոթային հիվանդությունները թիվ 1 մահացության պատճառն են, ինչու՞, որովհետև շատ ախտանիշներ, շատ հիվանդություններ սիրտանոթային, նրանք զարգանում են աստիճանաբար, այսինքն անհատը նույնիսկ կարող է չզգալ, որ ունի բարձր շաքարի մակարդակ, որ ունի բարձր զարկերակային ճնշում, եւ այդ հիվանդությունը հետս հետ է զարգանա, նոր բերի ինչ-որ կլինիկական դրսևորման, եւ դա է պատճառը, որ դիմելիությունը կարող է լինել ուշ։ Եվ ես միշտ ասում եմ, դա շատ կարևոր է, որ անձը, անհատը լսի իր օրգանիզմը, այսինքն ցանկացած այնպիսի իրավիճակ, որ ինչ-որ մի փոփոխություն օրգանիզմում, ամեն մարդ զգում է իր օրգանիզմում, չէ՞, որ այս մի բանը փոխվեց, լինի դա սրտխփոցներ, սրտի արագ աշխատանք, սրտի անկանոն աշխատանք, հևոց, աննշան ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, օրինակ աստիճան բարձրանալիս, որ առաջ նորմալ բարձրանում էր առանց հևոցի նույն չափը, իսկ այժմ ոնց որ փոխվել է, շուտ հոգնածություն, զարկերակային ճնշման բարձրացումներ, ցավի, դիսկոմֆորտի զգացում կրծքավանդակում, թեթև թեկուզ, որ ասպա բժիշկ սիրտս ծակում է, այդ թեկուզ նման գանգատների դեպքում պետք չէ անտեսել, որովհետև օրգանիզմը փորձում է իրազեկել, որ ունեմ խնդիր, խնդիր է սկսվում զբաղվի ինձանով, դա է ամբողջ նպատակը այդ կանխարգելման միջոցառումների։ Ավելի շատ ինչպիսի խնդիրներով են այսօր դիմում ու ինչ բուժումներ կամ ինչ ցուցումներ են նշանակվում բժիշկների կողմից, մենք ունենք շատ ու շատ լավ սրտաբաններ մեր երկրում ու նույնիսկ փորձը ցույց է տվել, որ արտերկրից են գալիս, նույնիսկ Հայաստանում եւ հետազոտության եւ նաեւ վիրահատական միջամտություններ իրականացնելու համար։ Այո, դուք իրավացեք, մեր հանրապետությունում սրտաբանության ոլորտը իսկապես գտնվում է շատ լավ զարգացվածության մակարդակի վրա, մեզ մոտ շատ զարգացած են բուժման նորագույն մոտեցումները, ես կարող եմ հպարտությամբ եւ ողջ պատասխանատվությամբ նշել, որ թերևս չկան բուժման սրտաբանության ոլորտում բուժման նորագույն մեթոդներ, որ կիրառվի արտասահմանում, իսկ մեզ մոտ չլինի, դա մենք ունենք, բայց ինչը մեզ մոտ կաղում է, ավելի թերի է, դա կանխարգելման միջոցառումներն են, որտեղ ինչպես բոլորս գիտենք, ավելի հեշտ է հիվանդությունը կանխարգելել, քան թե բուժել, դա երևի չգրված օրենք է, որը մեր երկրում, մեր հանրապետությունում թերևս համալրելու, այդ ուղղությամբ աշխատելու կարիք կա եւ բավականին մեծ։ Ինչ գործողություններ կարող են նվազեցնել ռիսկերը այդ հիվանդությունների, որտեղ մշտապես իրականացվում են եւ դասախոսություններ եւ այցեր, նույնիսկ տան այցեր, մարզային այցեր, իրազեկումներ են իրականացվում, հա, մեր մասնագետների կողմից, բժիշկ սրտաբանների եւ ոչ միայն սրտաբանության, այլ առողջապահության, այսպես ամբողջ ճյուղը մշտապես դիտարկումներ իրականացնում ու նաեւ դասընթացներ իրականացնում հանրության համար, որպեսզի իրազեկ լինեն, այլ ինչպես նվազեցնել այս ռիսկերը։ Ռիսկերի նվազեցման գրեթե միակ ճանապարհը, այսինքն երկու այդ ճանապարհը ունի, երկու ենթա ճանապարհ, առաջինը հնարավորինս առողջ ապրելակերպի վարումն է, ինչ է դա ներառում, առողջ սնունդ, հնարավորինս քիչ քաղցր եւ աղի պարունակությամբ, ինչը շատ կարեւոր է եւ ինչը շատ դժվար է այդ հետեւել այդ սկզբունքին, ելնելով նրանից, որ մեր շուկան ողողված է բարձր աղի եւ շաքարի պարունակությամբ սնունդով, մյուսը դա հնարավորինս շատ ֆիզիկական ակտիվությունն է, թեկուզ օրական 30 րոպե, կապ չունի ինչ, կլինի քայլք, կլինի վազ, կլինի լող, կապ չունի, դա շատ կարևոր է, նաև շատ կարևոր է ուշադրության կենտրոնում պահել զարկերակային ճնշման մակարդակը, որտեղ շատ հաճախ կարող է ճնշումը բարձր լինել, բայց գանգատներ չլինել, եւ բարձր զարկերակային ճնշումը մենք հայտնաբերում ենք հանգարծակի, ուղակի տարեկան սկրինինգի ժամանակ պացիենտի,
նույնը վերաբերվում է նաև շաքարի բարձր մակարդակին, խոլեստերինի բարձր մակարդակին, որոնք հանդիսանում են սիրտանոթային հիվանդությունների զարգացման են ամենակարևոր ռիսկի գործոնները։ Ինչպես նաև վնասակարար սովորությունների դադարեցումը, դա ծխելն է, սպիրտի չարաշահումը, դա մի ենթաուղությունն է, իսկ մյուսը անպայման դիմել թեկուզ տարեկան մեկ անգամ, եթե թեկուզ գանգած չկա, սկրինինգային հետազոտության, որը կներառի շաքարի, խոլեստերինի չափումներ, հա, սրտաբանի խորհրդատվություն, զարգերակային ճնշման չափում և դրանից ելնելով, եթե կարիք լինի արդեն հետագա հետազոտությունների։ Ամենաբարդ խնդիրները, որոնք են, որ հաճախ դիմում են ու տրվում են ցուցումները, հա, լինում են նաև նույնիսկ ամելանելի վիճակներ, հա, բժշկության ոլորտում, դե իհարկե վիրաբուժական մակարդակով է, հա, բայց իհարկե լինում են նաև խնդիրներ, որոնք ամենաբարդն են լինում մարդու մոտ, պացիենտի մոտ, հա, որ դիմում են ու դուք կարողացել եք ձեր խորհրդով որպես սրտաբան օգնել նրան։ Ամենաբարդ իրավիճակները երևի թե այն իրավիճակներն են, երբ որ պացիենտը դիմում է ուշ։ Երբ որ արդեն մենք ունենում ենք լավ, այսպես զարգացած, իր զարգացումն ապրող սիրտանոթային հիվանդություններ, եւ այդ ժամանակ շատ հաճախ կարիք է լինում ավելի բարդ եւ թանկարժեք միջամտությունների իրականացման։ Այդ ժամանակ դա կլինի թե ապարատի տեղադրում, թե անոթի փոխում, ինչ որ մանիպուլյացիա, եւ այդ ամենից ելնելով է, որ միշտ ասում ենք, որ շատ կարեւոր է այդ սկրինինգային ծրագրերը, այո, որ ավելի հեշտ է կանխարգելել, քան թե բուժել, դա այդպես է։ Այ խոսեցինք ծրագրերից, նաև խոսենք բժշկական ապահովագրությունից, արդյոք սա կարող է հարցը լուծել ու բժշկական ապահովագրության միջոցով բուժառուն կարող է լիարժեք բուժվել ու ստանալ իր, այսպես ասած, խորհրդատվությունը բժշկի կողմից։ Այժմ մեր օրերում շատ ակտուալ հարց է, ինչպես բոլորս գիտենք, քննարկվում է, որ մյուս տարվանից, եթե չեմ սխալվում, ներ է դրվելու, փորձում են ներդնել։ Գիտեք, ինչպես երևի թե ցանկացած ինչ որ նորարար, հա, ներդրում ունի եւ բացասական եւ դրական կողմերը, չնայած դա մեր երկրում ա, որ դա նոր կհամարվի, բոլոր գրեթե բոլոր երկրներում առկա է բավականին հաջողված փորձ։ Ես կարծում եմ, որ դրական կողմերից կլինի հասանելիությունը, հա, բուժական ծառայությունների մասով բնակչության տարբեր շերտերի համար, դա կլինի թե ոնց որ ծախսի նվազեցում, թե կանխարգելման, թե ախտորոշման, թե բուժման համար, եւ ինչն է կարեւոր, որ կունենանք ծախսերի, բուժական այդ ծախսերի կառավարում, դա շատ կարևոր է։ Եվ ինձ որպես սրտաբան շատ ավելի դրական եմ նայում, ինչին, որ այդ ապահովագրական այդ ծրագրերը, նրանք ենթադրում են պարտադիր ամենամյա բժշկական այդ սկրինինգներ, հետազոտություններ, այսինքն անձը, եթե ունի ապահովագրություն, նա ուղղակի ստիպված է, ուզի չուզի, նա ստիպված է դիմել բժշկի, անկախ նրանից գանգատ ունի թե չունի, դա պարտադիր նախապայման է։ Եվ ես եւ փորձը ցույց է տալիս, որ այժմ էլ, հա, սոցփաթեթով շահառուներ ունենք շատ ապահովագրությամբ, եւ այդ մարդիկ դիմում են, եւ հավատացեք, առանց գանգատների հիմնականում շատ տարբեր խնդիրներ են հայտնաբերվում, որոնք մենք կարողանում ենք շուտ դեմն առնել, ոնց ասում է։ Դրա համար ես կարելի ասել լավատեսական եմ տրամադրված առողջապահական այդ պարտադիր ապահովագրության ներդրմանը։ Այո, ես դրական հուսանք, որ դա դրական, կարծում եմ, փոփոխություն կլինի նամանավանդ կանխարգելման ոլորտում հիվանդությունների։ Անպայման, իսկապես պետք է հետազոտվել, բուժվել, որպեսզի խնդիրները չբարթանան ու չհասնի նույնիսկ մահացության։ Դեռ կշարունակենք մեր զրույցը, բժիշկ ջան, հարգելի հեռուստադիտող, չենք հեռանում, այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական դադար, հա, վայելել լավ երաժշտություն, որից հետո վերադառնանք ու շարունակենք մեր զրույցը մեր բժիշկ սրտաբանի հետ։
Շարունակում ենք մեր զրույցը բժիշկ սրտաբան Լուսինե Հազարապետյանի հետ։ Բժիշկ ջան, խոսենք բժիշկների վերապատրաստումից, որովհետև յուրաքանչյուր անգամ բժիշկները պետք է անցնեն պարտադիր վերապատրաստումներ, բժիշկներ կան տարվում կտրվածքով 4, 5, 6 անգամ մեկնում են արտերկիր միջազգային փորձը Հայաստան տեղայնացնելու համար, որպեսզի նորարարությունները բերեն նաև Հայաստան ու կիրառեն իրենց բուժարունների համար։ Եկեք խոսենք հենց այս վերապատրաստումների մասին, որքանով է կարևորում։ Այո, իհարկե, իրավացեք, ես շատ եմ կարևորում վերապատրաստումները, ընդհանրապես կրթվածությունը, կրթությունը բժշկի կյանքում, քանի որ բժշկությունը նույն տեղում չի դոփում, ամեն շատ զարգացող ոլորտ է և ամեն անգամ շատ նորություններ են լինում ողջ աշխարում և դու որպես պրոֆեսիոնալ դու ուղղակի պարտավոր ես ներդնես քո կյանք, քո փորձ այդ նոր մոտեցումները։ Եվ ես շատ գոհ եմ, որ մեր երկրում շատ են տեղ տալիս վերապատրաստումներին, ես կարող եմ խոսել հենց մեր սրտաբանության ոլորտի հետ կապված, այդ հարցերով շատ զբաղվում եմ մեր սրտաբանների հայկական ասոցիացիան, նրա ղեկավար Հայրապետյան Համլետ Գրիգորիչի ղեկավարությամբ, մենք բազմիցս կան շատ մեծ համագործակցություններ տարբեր եվրոպական սրտաբանների ասոցիացիայի հետ, տարբեր կոնֆերանսների, կոնգրեսների շրջանակներում, տարբեր ծրագրեր ենք իրականացնում միասին, և ես գտնում եմ, որ դա շատ կարևոր է ընդհանուր թե կրթվածությունը, իրազեկվածությունը և բուժման մակարդակը պահելու գործում։ Եվ բացի այդ նաև ես իմ անունից ասեմ, որ ինձ մոտ էլ ես այս վերջերս սկսել եմ ինձ հետաքրքրել, ընդունվել եմ բուժ հաստատությունների կառավարում մագիստրոսական ծրագրին, այսպես ասած վերադարձրել եմ մայր բուխ, որտեղ ընտեղ է իրականացվում, մեկ տարով դա MBA մագիստրոսական ծրագիր է, ավելի շատ կառավարում, բուժ հաստատությունների կառավարում, ես գտնում եմ, որ դա շատ կարևոր օղակ է, կառավարում է, ինչպես բոլոր մնացած բնագավառներում, այնպես էլ առողջապահության ոլորտում։ Եվ ինչպես կասեր մեզ հայտնի Հենրի Ֆորդը, մարդ երիտասարդ է ինքան, ինչքան սովորում է։ Հենց դա դադարեց սովորել, այդ արդեն անկախ տարիքից, լինի 20 տարեկան, թե 80, նա ծերանում է։ Դրա համար ելնելով այդ ամենից ես գտնում եմ, որ սովորելը, կրթվածությունը և վերապատրաստումները պետք է լինեն շարունակական, նամանավանդ բժշկի կյանքում, քանի որ բժիշկը գործ ունի ամենաթանգի հետ, մարդկային կյանքի հետ։ Այո, իսկապես պետք է մշտապես սովորել, կրթվել, որպեսզի նորարարություններից ետ չմնանք, իսկ բժշկությունը կարծում ենք բոլորս էլ գիտենք, որ օրգանիզմի նման է, անթատ աճում է և պետք է զարգացնել ու նորարարություններ ևս բերել Հայաստան։ Անպայման։ Այ դերևս սեպտեմբերի 29-ը նշվեց սրտի համաշխարհային օր, ինչու է հենց նշվում այդ օրը, ինչ կապ ունի սեպտեմբերի 29-ը սրտի հենց համաշխարհային օրվա հետ, որ նշում ենք հենց այդ օրը։ Սեպտեմբերի 29-ն է սրտի համաշխարհային օրը, երևի այն կոչված է իրազեկելու, ավելի շատ ուշադրությունը հրավիրելու մարդկանց իրենց սրտերի վրա, ասելու, որ կանխարգելի են սիրտանոթային հիվանդությունները, հիմնականում կանխարգելի են։ Այսինքն, եթե շատ ուշադրություն, պատշաճ ուշադրություն դարձվի ռիսկի գործոնների վրա, կառավարվեն ռիսկի գործոնները, ապա դա այնքան էլ վախենալու չէ, չնայած նրանք հանդիսանում են, ինչպես ասեցինք, թիվ 1 մահացության պատճառը ողջ աշխարհում, բայց կառավարելով ռիսկի գործոնները, առողջ հետևելով պարզ առողջ ապրելակերպի կանոններին, հա, ինչպես ասեցինք, կենթանական ճարպերի սահմանափակում, աղի, շաքարավազի սահմանափակում, ավելի շատ միրգ բանջարեղեն ներառել ռացիոնում, շատ շարժվել, ծխախոտի, ալկոհոլի սահմանափակում, այդ ամենը կբերի նրան, որ մենք իրապես կարող ենք ազդել
սիրտանոթային մահացության վրա։ Եվ ես գտնում եմ, որ այդ օրվա հենց խորհուրդը դա է՝ ուշադրությունը հրավիրել մեր սրտերի վրա։ Այո, թող լինի առողջ սիրտը, որպեսզի առողջ լինեն մարդիկ և կարողանան աշխատել, և իհարկե ձեր բարեմաղթանքը հայ ժողովրդին ու իհարկե այն բուժառուներին, ովքեր ունեն խնդիրներ հենց կապված սրտի հետ։ Իմ կոչը, որ դիմեն հնարավորինս շուտ, դիմեն սրտաբանի, ամենաթեթև ախտանիշներ նույնիսկ իրենց մոտ զգալու պարագայով, զբաղվածության պատճառով չհետաձգեն այցը բժշկին, որովհետև շատ հաճախ, ու ես կարող եմ ասել գրեթե միշտ, կանխարգելելը ավելի հեշտ է, քան թե բուժելը։ Դա երևի թե ոչ միայն սրտաբանության, այլ ողջ բժշկության ոլորտում այդպես է։ Եվ լինեն առողջ, և երջանիկ, և ամենակարևորը խաղաղ երկնքի տակ։ Շնորհակալություն ձեզ, ձեզ մաղթում ենք բուրըն գործունեություն, սրտով աշխատեք, սրտով անեք այն ամենը, ինչ ձեր առջև դրել եք, ու իհարկե և ձեր բուժարուներին, ինչպես նաև ուսանողներին կրթել, սովորեցնել ու նաև բուժել, որովհետև բժշկի կարևոր առաքելությունն է բուժել, խորուրդ տալ ու մշտապես լինել նրանց կողքին, որովհետև մենք կարիք ունենք։ Իհարկե, ես էլ եմ շնորհակալ ձեզ հրավերի համար, ուզում եմ մաղթեմ ձեզ և ձեր ողջ անձնակազմին անխափան եթերներ, հետաքրքիր թեմաներ և հետաքրքիր զրուցակիցներ։ Շնորհակալություն, շատ շնորհակալ ենք։ Հարգելի հեռուստադիտող, եղեք առողջ և իհարկե հետևեք ձեր առողջությանը անկախ եղանակային պայմաններից։ Հիշեցնենք, որ մեր հյուրներ Երևանի բժշկագիտական կենտրոնի սրտաբան, առաջատար գիտաշխատող, Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի հետբուհական շարունակական և մասնագիտական կրթության ֆակուլտետի սրտաբանության ամբիոնի ավագ դասախոս, բժշկական գիտությունների դոկտոր, դոցենտ, սրտաբանության ոլորտում ամենաերիտասարդ բժշկական գիտությունների դոկտոր Լուսինե Գևորգի Հազարապետյանը։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, որից հետո վերադառնանք ու շարունակենք մեր աշխատանքը բարի լույսի տաղավարից։ Շարունակում ենք մեր աշխատանքը, այսօր հոկտեմբերի 2-ն է և իհարկե սիրով շնորհավորում ենք բոլոր հոբելյարներին, որ ծնվել են աշնանային հենց այսօրը և առանձնացված ծննդյանտոներից սիրով ընթերցում ենք ձեզ համար։ 1869 թվականի հոկտեմբերի 2-ին բրիտանական Հնդկաստանում է ծնվել Հնդկաստանի քաղաքական և հոգևոր առաջնորդ, Հնդկաստանի Մեծ Բրիտանիայից անկախանալու շարժման ղեկավարներից և գաղափարախոսներից Մոհանդաս Կչրմընդ Գանդին, նույն ինքը Մահաթմա Գանդին։ 1888 թվականին դեռ 20 տարին չբոլորած Մահաթմա Գանդին մեկնում է Լոնդոն, որտեղ 3 տարի սովորում է իրավաբանության ֆակուլտետում և ավարտում։ 1893 թվականին նա աշխատանքի է տեղավորվում Հարավային Աֆրիկայում, այնտեղ սկսում է իր և իր տեղացիների պաշտպանության գործընթացը։ Նա մշակում է սկզբունքներ, որոնք հիմնվում են արիության, արդարության և ոչ բռնության վրա։ Նախաձեռնել էր Սատյագրահայի դիմադրություն բռնակալության դեմ, քաղաքացիական անհնազանդության, խստորեն առանց բռնության, որով Հնդկաստանը շահել է իր անկախությունը և մեծապես ազդել ամբողջ աշխարհում նմանատիպ շարժումների տարածման վրա, քաղաքացիական իրավունքների և ազատության համար։ Նա ճանաչվել է աշխարհում իբրև Մահաթմա Գանդի, Մեծն Հոգի և Հնդկաստանում իբրև Բապու։ Նա ճանաչվել և հարգվել է Հնդկաստանում իբրև Հնդկաստանի հայրը։ Գանդին հայրենիք է վերադառնում առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում 1915 թվականին և դառնում ազգայնական շարժման առաջնորդը։ Օգտագործելով Սատյագրահայի սկզբունքները, Գանդին գլխավորում է Հնդկաստանի անկախության պայքարը Բրիտանիայի դեմ։ Բրիտանացիները հաճախ ձերբակալում էին Գանդին Հարավային Աֆրիկայում և Հնդկաստանում ցուցաբերած ակտիվության համար։ Նա 7 տարի անցկացրել է բանտում։ Երկրորդ համաշխարհային պատերազմից 2 տարի անց 1948 թվականի հունվարի 13-ին Հնդկաստանում բախումներ են տեղի ունենում և Գանդին հացադուլ է հայտարարում։ Նա այդ ժամանակ 78-ամյա ծերունի էր։ 5 օր անց ընդդիմադիները խոստանում են դադարեցնել պայքարը և Գանդին ընդհատում է հացադուլը։ Հացադուլից 12 օր անց մոլերանդ հինդու Նաթուրամ Գոդզեն Գանդիի հակառակորդը 3 անգամ կրակում է Մահաթմայի որովայնին և կրծքավանդակին։
Վերջինս մահամերձ վիճակում շարժուններով ցույց է տալիս, որ ներում է մարդասպանին։ 1948 թվականի հունվարի 30-ին նա մահանում է։ Մահատմա Գանդին ապրել է չափազանց համեստ կյանքով։ Նա ընդունում էր գերազանցապես բուսական սնունդ, հաճախ էլ ոչինչ չէր ուտում ինքնամաքրման և սոցիալական բողոքի համար։ Նրա տարեդարձը հոկտեմբերի 2-ը Հնդկաստանում նշվում է իբրև Գանդի ջայանտի ազգային տոն, իսկ աշխարհում ոչ բռնության միջազգային օր։ Իհարկե պետք չէ բռնանալ ոչ ոքի դեմ և իհարկե ապրել խաղաղ, ապրել սիրալի իր մթնոլորտում, որպեսզի դուք հաջողեք ձեր կյանքում։ Եվ 1951 թվականի հոկտեմբերի 2-ին Անգլիայի հյուսիսում գտնվող Ուոլսեն նավահանգստային քաղաքում ծնվել է անգլիացի երաժիշտ, երգահան, երգիչ, հասարակական գործիչ և ֆիլանտրոպիստ Գորդոն Մաթյու Թոմաս Սամները, առավել հայտնի որպես Sting, իսկ Sting-ը անգլերեն լեզվից թարգմանած նշանակում է մեղվի խայթոց։ Sting-ը մինչև որպես սոլո կատարող հանդես գալը հանդիսանում էր The Police խմբի երգերի մեծ մասի հեղինակը, վոկալիստը և բաս գիթառահարը։ 1984 թվականից միայնակ է հանդես գալիս։ 10 տարեկան հասակում հոր ընկերոջից Sting-ը նվեր է ստանում իր առաջին գիթառը։ Այդ գործիքը նրան այնքան է գրավում, որ իր ամեն ազատ րոպեն նա իր ձեռքն է վերցնում գիթառը և փակվելով իր սենյակում սովորում է ակորդները։ Սովորելով դպրոցում Sting-ը հաճախ էր այցելում երաժշտական ակումբներ, որպեսի Jimi Hendrix-ի երաժշտությունը վայելելու համար գնար։ Այս ամենը ըստ երաժշտի մեծագույն հետ թողեցին նրա ապագայի վրա։ Գիմնազիան ավարտելուց հետո Sting-ը որոշ ժամանակ աշխատում է որպես գնացի ուղեկցորդ, հարկային տեսուչ, դպրոցում վերապատրաստում է որպես անգլերենի ուսուցիչ։ Հենց ուսուցիչ աշխատելու ժամանակ նա հասկանում է, որ իր գլխավոր գիրքը երաժշտությունն է, և նա պատրաստ է իր ողջ կյանքը կապել նրա հետ։ Ընկերոջ խորհրդով Sting-ը անցնում է տեղական Newcastle Big Band ջազային խմբի լսումների փուլը և այնտեղ հանդես գալիս որպես բասիստ և երբեմն երգում է։ Հետագայում տեղափոխվում է Phoenix Jazzmen։ Այստեղ շնորհիվ բազում ելույթների նա սկսում է վարպետորեն տիրապետել գործիքին, ծանոթանում է ջազին և նվագախմբի ղեկավարի Գորդոն Սոլոմոնի կողմից ստանում է Sting մականունը։ Միևնույն ժամանակ այդ երաժիշների հետ Sting-ը հավաքում է իր առաջին խումբը Last Exit, որը նրան բերում է առաջին մեծ շահույթը և փառքը հարազատ քաղաքում։ 2010 թվականի հոկտեմբերի 5-ին Sting-ը արժանանում է մրցանակի ԱՄՆ-ի երաժշտական արդյունաբերության մեջ չացած արդյունքների համար Broadcast Music Inc. կազմակերպության կողմից։ Շնորհավորում ենք Sting-ին իր ծնյան տոնի արդիվ և իհարկե այս պահին առաջարկում եմ վայելել Sting-ի կատարումներից մեկը, որը շատ սիրելի է բոլորիս համար։ Shape of My Heart, այսպես էր կոչվում երգի անունը, թող իսկապես լավ կատարումները կպնեն ձեր հոգում, սրտում և իհարկե դուք մշտապես վայելեք լավ երաժշտություն, իսկ Sting-ի կատարումները սիրելի են բոլորիս համար և մշտապես մենք լսում ենք նրա կատարումները։ Այս պահին հետաքրքիր փաստեր էջն է մեր Բարի Լույս ծրագրում և սիրով պատրաստել ու առանձնացրել ենք տեղերի վանքի մասին պատմող հետաքրքիր և ուշագրավ տեսանյութը։ Դիտում ենք այն և իհարկե այսքանով սահմանափակում մեր Բարի Լույս ծրագիրը, իսկ Բարի Լույս ծրագրի ավարտին չենք մոռանում նաև օրվա աֆորիզմը, ասում է, բայց Տերը հավատարիմ է, նա ձեզ կհաստատի և կպահի չարից, սա Բ. Թեսաղոնիկեցիս 3:3 գլխից էր։ Այսօր հոկտեմբերի 2-ն է, օրը չորեքշաբթի, ես Երվան Մարեյանն եմ։ Սիրով աշխատեցի ձեզ համար, շնորհակալություն ձեզ, որ մշտապես հետևում եք մեզ, իսկ մենք յուրաքանչյուր աշխատանքային օր սիրով գալիս ենք աշխատելու ձեզ համար և իհարկե հաճույք ստանալու բոլորս միասին։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսանյութը, տեղերի վանքի մասին և այսքանով սահմանափակենք մեր Բարի Լույս ծրագիրը վաղը հանդիպելու պարտադիր պայմանով։ Մնացեք բարյավ։ Տեղերի վանք։ Տեղերի վանքը գտնվում է Արագածոտնի մարզի Տեղեր գյուղում։
Հիմնադրվել է 13-րդ դարում։ Պատմագիտությանը հայտնի չէ տեղերի տեղանվան ծագման վերաբերյալ գիտական որևէ մեկնաբանություն։ Հայտնի միակ բացատրությունը 18-րդ դարի գրի առնված հրաշապատում ավանդազրույցն է, որի համաձայն իբր տեղերում հաստատված Գրիգոր Լուսավորչի աչքին մի օր երևացել է Աստվածածինը բազում հրեշտակներով և իսկույն չքացել։ Տեսիլքի վկան իբր եղել են նաև տեղերի բնակիչները, որոնց մի մասը սկսել է մատնացույց անել մի վայր և ասել. «Այս տեղեր, մյուսները ոչ, այն տեղեր», ուստի վայրը, որտեղ հետագայում կառուցվել է ներկայիս վանքը, կոչվում է տեղեր։ Հենց այս անվան վանքը վկայված է 13-րդ դարին վերաբերող որմերին պահպանված բազմաթիվ վիմագրերում, սակայն ուշ միջնադարում վանքը հայտնի է եղել նաև լրջակապույտ Սուրբ Նշան անվամբ։ Այս անվանակոչությանն առաջին անգամ հանդիպում ենք 1656 թվականին աշխարհացույցի հիշատակարանում, սակայն նոր անվանումը 17-ից 18-րդ դարերում ի զորու չի եղել մոռացության մատել վանքի նախնական անունը։ Ուշ միջնադարյան վկայություններում տեղեր անվանումը հաճախ հանդիպում է դղեր կամ դղեր անվանաձևերով։ Տեղերի վանքի կառուցման մասին չեն պահպանվել մատենագիր արձանագրություններ, և վանքի կառուցման մասին տեղեկություններ քաղում ենք վանքի որմերին պահված վիմագրերից։ Վանքի գլխավոր եկեղեցին կառուցվել է 1213 թվականին ըստ գմբեթի թմբուկի հարավային կողի վրա պահպանված արձանագրության։ Տեղերի վանքում պահպանված մի շարք նվիրատվական վիմագրեր անթվագիր են, և ենթադրվում է, որ դրանք փորագրվել են արդեն 14-րդ դարում, իսկ արդեն 15-րդ դարում հանդիպում են թվագիր վիմագրեր, ինչպես նաև այս շրջանից առկա են կծկտուր մատենագրական արձանագրություններ։ 17-րդ դարի 30-ական թվականներին տեղերի վանքը հիշատակվում է Երևանի խանին հարկատու հոգևոր կենտրոնների թվում։ Հայտնի է, որ 1766 թվականին ի թիվս այլ վանքերի տեղերի վանքի այցելում Սիմոն կաթողիկոսը, ով ազդված լինելով վանքի անմխիթար վիճակից, փորձում է որոշ բարենորոգումներ անել։ Տեղերի վանքը խիստ տուժում է 1948 թվականին տեղի ունեցած երկրաշարժից, 1950-ական թվականներին սկսում է վանքի վերականգնման աշխատանքները։ Վանական համալիրը բաղկացած է Սուրբ Աստվածածն եկեղեցուց և գավթից, պաշտպանական նկատառումներից ելնելով վանքը պարսպապատվել է։ Սուրբ Աստվածածն եկեղեցին ունի ճարտարապետական զուսպ ոչ, ներքուստ ունի խաչաձև, չորս անկյուններում երկհարկ ավանդատներով, արտաքուստ ուղանկյուն հորինվածք, այն պատկանում է գմբեթավոր սրահատիպ եկեղեցիների տիպին։ Սուրբ Աստվածածին եկեղեցուն արևմտյան կողմից գից է գավիթը, ըստ գավթի հարավարևելյան Սյան խոյակի վրա պահպանված արձանագրության կառուցել է աղբայրիկ ճարտարապետը 1221 թվականին, պատկանում է 40 գավիթների տիպին։ Գավթի արևմտյան զույգ անկյուններում վեր են խոյանում մատուռանման երկու փոքր եկեղեցիներ, որոնք արտաքուստ ուղանկյուն արևելյան կողմից փոքր խորանով կենտրոնագմբեթ կառույցներ են։ Մատուռների մուտքը գավթի տանիքից են։